Դեռ դպրոց չմտած մուտքի լիքը տոպրակներն ու փոքրիկը հուշում են, այստեղ զինվորի համար են ապրում։ Ինչի համար եք անում, գիտեք? Վելստեր դոշակների մեջ։ Այո, դոշակների մեջ։ Իսկ այդ դոշակները ուր են գնում։ Առաջին զինվորների մոտ։ Իսկ զինվորները ինչ են անում հիմա։ Կռվում են։ Ինչի համար։ Նույնիսկ ամենափոքրերը գիտեն, հայրենիքը պաշտպանողների համար է պատերազմը դպրոցը կարի արտադրամաս դարձրել։ 190 քառակուսի մետրանոց ֆիզկուլտուրայի դահլիճում մեծ ու փոքր ուսուցիչ ու աշակերտ հավաքվել են, որ թիկունքից սահման ջերմություն ուղարկեն։ Կտրում են կտորները, ամեն առանձնացնում ենք, տալիս ենք, կարում են, տունել ենք ուղարկում, կան կանայք, որ տանն են կարում։ Այս մեր պահեստային մասն է։ Գործարաններից ուղարկում են, երկրորդական հումքում ենք օգտագործում ենք, այն կահույքի ֆաբրիկայից ինտիպոներն են ուղարկում։ Նախաձեռնության հեղինակը Տիկին Ռուզաննան է, մի տղան սահմանին դեղեր է բաժանում զինվորների համար, ինքն էլ ընտանիքի մյուս անդամների հետ գյուղին համախմբելու գործին են անցել։ Մի օր ասի վսյո էլ չենք անում, ես աշխատանքի պիտի գնայ, շատ տխուր էր, հաջորդ օրը եկա, տեսնեմ լիքը մարդիկ են էլի հավաքված, լավ ասի շարունակում ենք, քանի կարող ենք կկարենք։ Այս թվում է, որ պետական գործ ենք անում։ Մենք էլ ենք ինչ-որ մի բան ուզում անել, ուղղակի մի քիչ խոճապահար ենք եղել, այլ նաև մասնակից եղանք, ցանցերը դարձան ներքնակներ, այսպես շատացավ ամբողջը։ Խոճապը անցավ, հիմա միայն աղոթքներն են մնացել։ Օրինակը ամեն ներքնակի հետ ուղարկում ենք։ Այսպես միավորված բազմաղբյուրից 450 ներքնակ են ուղարկել։ Կարածն անջրաթափանց դարձնելու համար ուղարկում են մեկ այլ ընկերության, որ թեթև պայուսակ դարձնեն ու սահման հասցնեն։ Որ հարմար լինի ու հետո այդ չխոնավանա բանա պահում է ջուրը։ Անջրանցիկ կտորով է կարված։ Կամավորների պակաս չունեն, հենց կտորը վերջանա խնդրում են կապվել իրենց հետ, թիկունքն ուժեղացնել։ Քանի դաս չկա, Մելինեն դասերի փոխարեն ասեղի ծակոցներին է սովորել, ասում է, հիմա զինվորներն ավելի դժվար բաների են դիմանում, ինքն էլ կդիմանա։ Արդեն սովորել ենք այս վիճակ։ Քանի ժամ է օրվա մեջ տեղ լինում։ Հիմնականում 11-ից մինչև 4:30-ի։ Երբ հարմարալին գալիս է։ Այս փոքրիկ տարածքում պատմությունները շատ են, միացել է նաև պատերազմի պատճառով տունը թողած ու Հայաստան հասած Տիկին Մելանյան։ Աղջիկների, մայրիկի ու հարսի հետ այստեղ իրար փոխարինելով սահմանին կանգնած որդու, ամուսնու, փեսայի ու մյուս բոլոր տղաների համար գործ են անում։ Հիմա աչքերը լցնելու ժամանակը չէ, միայն մեկ մաղթանք ունի։ Առողջ լինեն և հաղթանակով վերադառնանք տուն, սա մեր վերջի հաղթանակն է, մենք պիտի հաղթենք, դա մեր պարտականությունն է։ Հերթական ներքնակներին մեր նկարահանման ավարտին ևս 5 ավելացավ զինվորի քունը տակ պահելու համար։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։